բացում են, որ ինչ-որ քննչական գործողություններ պետք է սկսեն։ Մանրամասն խնդրում եմ, նախ ինչ գործի շրջանակներում է եւ ինչ կարող եք ասել դրա հետ կապված։ Գործը վերաբերում է այսօր Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից տարածված այդ տեսագրությանը, ենթադրաբար դրան ա վերաբերում, հաշվի առնելով այն ինչ որ ես հիմա կարդացի։ Այս պահին Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից կա որոշում կայացված երկու անձանց, մասնավորապես Մարտուն Գրիգորյանի որդու եւ հոր ձերբակալության վերաբերյալ։ Հիմա որոշումը կա, ծանոթացանք որոշումը, Մարտուն Գրիգորյանի հայրը, Կամո Գրիգորյանը այս պահին տանը չի գտնվում, տեղեկացրել ենք իրեն, որ ոստիկանությունը իրեն պիտի ձերբակալի, ձերբակալման որոշում կա, հայրը գալիս է արդեն այստեղ, որպեսզի ներկայանա ոստիկանությանը։ Դե գործը որդին այստեղ է, որդին մեր կողքը կանգնած է։ Գործը վերաբերվում է ենթադրյալ ինչ որ նախընտրական քարոզչության ընթացքում ինչ որ խոստումներ տալուն, ինչ որ ընտրակաշառքներ բաժանելուն, այսինքն որոշումներից հստակ չի, թե կոնկրետ ինչ փաստական հանգամանքին է վերաբերում, հա, ընդհանուր ձևակերպումներ են, դրա վերաբերյալ երկուսն էլ այս պահին մեղադրյալի կարգավիճակ ունեն, եւ նրանց նկատմամբ 24 ժամյա ռեժիմով ձերբակալման որոշում է կայացվել, որպեսզի տանեն դատարան կալանքի հարցը լուծելու համար, այսինքն կալանավորման նպատակով ձերբակալություն է իրականացվում։ Այդքան խիստ են որոշել։ Դե որոշել են այդքան խիստ անեն, հիմա արդեն ձերբակալումը կիրականացնեն, դրանից հետո ընթացքում կհասկանանք, եթե կալանավորման միջնորդություն կներկայացվի, արդեն դատարանում կալանքի հարցի քննարկում։ Պարոն Բաբյան, խոսքը այն ձայնագրության մասին է, որ տարածվել էր այսօր։ Տեսեք, այս որոշման այնտեղ ինչ որ, այսինքն տեսանյութ էր, որտեղ ձայնագրություն կար, որ ինչ որ մարդիկ խոսում են։ Ես գալուց հասկացա, ես գալուց լսել եմ այդ տեսագրությունը։ Մարտուն Գրիգորյանի այս գործը։ Ես գալուց լսել եմ այդ տեսագրությունը, այդ տեսագրությունից ակնհայտ կարող եմ ասել, որ եւ տեսագրությունից, եւ հաղորդագրությունից, որ տարածվել է, Մարտուն Գրիգորյանի վերաբերյալ ոչինչ չկա։ Բայց հաշվի առնելով, որ այս որոշման մեջ չկան մանրամասներ փաստական տվյալների վերաբերյալ, թե ով ինչ է արել, այլ ընդհանուր ձևակերպումներ են, այս իմաստով կարող ենք ասել, որ այո, վերաբերվում է այդ վարույթին, որի վերաբերյալ այսօր տարածվել է հաղորդագրությունը։ Ինչու եմ հարցնում, որովհետև Մարտուն Գրիգորյանը քիչ առաջ մեզ հետ զրույցում ասաց, որ ինքը այդ ձայնագրության հետ կապ չունի, ոչ մեկին չի ճանաչում, այդ ձայները ծանոթ չեն։ Եվ իրեն վերագրում են ինչ-որ Շիբինի գործ, որ որոշ ժամանակ առաջ, ընդ որում կարծես նախընտրական քարոզչության մեկնարկից առաջ իր թաղամասում Շիբին է լցրել։ Տեսեք, շատ լավ, 2 կամ 3 օր առաջ ինչ որ դիտորդներ, հա, անկախ դիտորդներ, եթե չեմ սխալվում, նաև Դանիելն ենք, այնտեղ ուրիշ մարդիկ էլ կային, Սաքունցենք կային, ինչ որ իշխանության հետ շատ համագործակցված տեսահոլովակ են հրապարակում, տեսահոլովակ են վերցնում Մարտուն Գրիգորյանի նախընտրական քարոզարշավի տեսահոլովակը, որտեղ կա Մարտուն Գրիգորյանի կյանքում կատարած աշխատանքներից դրվագներ։ Մարտուն Գրիգորյանը գյումրեցի, ինքը շատ վաղուց Գյումրիում որոշակի աշխատանքներ է իրականացնում, այդ թվում այդ մի կադրը կա, որը ավելի վաղ արվել, ընդհանրապես ընտրությունների հետ կապ չունեցող։ Եվ սինխրոնիզացված էս իշխանության հետ այդ դիտորդական առաքելությունը հաղորդում է ներկայացնում դատախազին, ենթադրյալ քրեական, հա, հանցանք կատարված լինելու առթիվ վարույթ նախաձեռնելու համար։ Դե շատ լավ առիթ է, դատախազությունն ու հակակոռուպցիոն կոմիտեն էլ օգտվել են այդ առիթից, վարույթը նախաձեռնել են, անձանց վերաբերյալ մեղադրական, հա, քրեական հետապնդում հարուցելու որոշումները կայացրել են, ձերբակալման որոշումը կայացրել են, հիմա էլ ուզում են կալանքի հարց լուծեն։ Խուզարկություններ եղել են։ Այս պահին չունեմ տվյալ, որ խուզարկություններ տեղի ունեցած լինեն։ Հիմա տեղյակ եմ, որ բոլոր գրասենյակները այս պահին շրջափակված են ոստիկանական ծառայողների կողմից։ Հիմա հերթով կայցելենք, կհասկանանք որտեղ ինչ կա։ Իսկ հիմա ինչ է կատարվում։ Այստեղ քննիչներ են, հա, կարծես ոստիկանության աշխատակիցներ են, որոնք իրականացնում են ձերբակալման որոշման պահանջները։ Ինչ են, դուք այստեղ ձեզ են սպասում, որ ինչ-որ գործողություն իրականացնեն։ Հիմա ձեր ներկայությամբ պետք է անեն այդ ամեն ինչը։ Գործողությունը ձերբակալումն է։ Այդ ձերբակալումը չեմ կարծում այսքան մարդու ներկայությամբ կկատարեն այն, ինչ որ դուք տեսել եք տարբեր ինտերնետային կայքերում։ Պարզապես հիմա Մարտուն Գրիգորյանի հայրն էլ կմոտենա եւ միասին կգնան արդեն հակակոռուպցիոն կոմիտե։ Բայց ներողություն, ժամանողները ոստիկանության աշխատակից։ Այս պահին այստեղ գտնվող անձինք ոստիկանության աշխատողներ են, որոնք հետաքննության մարմին որպես իրականացնում են ձերբակալման որոշումը։ Պարոն Բաբայան, այդ Շիբինի գործը, այսպես ասված, տևական ժամանակ է մեդիա դաշտ է նետված, եւ բազմիցս պարոն Գրիգորյանը հերքել էր այդ տեղեկությունները, ինչու հենց ընտրությունից 2 օր առաջ եւ ոչ միայն պարոն Գրիգորյանի, նաեւ ընդդիմադիր մյուս քաղաքական ուժերի դեմ սկսվեց այս գործողությունը։ Պարզ չի, որովհետեւ 2 օր հետո ընտրություն պիտի լինի, որովհետեւ հասկանում են, որ այս ընտրություններում շանսեր չեն ունենալու, դե տես իրանք էլ գիտեն, չէ, տեսնում են։ Միամիտ մարդիկ չեն, գիտեք, լուրջ ծառայություններ ունեն, ազգային անվտանգության ծառայություն ունեն, որը տարբեր հարցումներ է իրականացնում, տարբեր արդյունքներ արձանագրում։ Դե հիմա տեսնում են, փորձում են ճնշեն, երբ չի, Վանաձորում տենց չէր։ Այդ բոլոր թեկնածուները հերթով դրա մասին խոսում էին։ Մարտուն Գրիգորյանը ասում էր, սաղս էլ գիտենք, որ գալու են ձերբակալեն։ Ռուբենը Մխիթարյանը ասում էր, բոլորն էլ պատրաստ են դրան։ Ամբողջ հարցն է, որ այս ձերբակալություններով իրենք էլ գիտեն, որ ոչինչի չեն հասնելու ու այ այդ լկտիության աստիճանը այնտեղ է հասել, որ արդեն ընտանիքի, հա, հորն են, հորը ձերբակալման որոշում են կայացրել։ Այ լկտիության աստիճանը այստեղ է հասել։ Այսինքն նույն կերպ կարող են նաև իր մասով որոշում կայացնել, ուղղակի անձեռնմխելի անձ է, դրա համար չեն փորձել այդ մասով։ Իրանք կարծում եմ այդ անձեռնմխելիության վրա կարային ընդհանրապես թքած ունենային, բայց երևի տենց հասկացել են, որ Մարտուն Գրիգորյանին ձերբակալելով պարզ գիտեն, որ ոչինչ բանի չեն հասնելու, որոշել են տենց ընտանիքի անդամների միջոցով փորձեն ճնշել։ Ես եմ շնորհակալ։